Տիկին Կարապետյան, մենք քաղաքական գործիչներս խոցելի չենք։ Ոչ, ես ինձ խոցելի չեմ զգում։ Հանրային պաշտոնյաների խոցելի։ Այսինքն դուք ասում եք, որ կարելի է մեզ մեր դեմ ատելության խոս գեներացնել։ Եթե օրինակ քաղաքական գործչի սեռի հիմքով ինչ որ մեկը, հա, ասենք որպես կին թիրախավորելով եւ դրա օրինակներ բազմաթիվ են։ Կին է տղամարդ։ Սեռի հիմքով։ Լավ, արտակին այլ հատկանիշով։ Կներեք, ես արդեն Եվ կապ չունի իսկապես, ինքն է դրամար, եթե հնարավոր լինի։ Հա, մի րոպե, ես արդեն փորձում եմ հասկանալ նախաձեռնության բուն նպատակը։ Այսինքն ես հասկանում եմ, որ աշխատանքային խումբ ստեղծվում է սոցիալական կոնկրետ խավերին։ Ոչ դիկին Զոհրաբյան։ 6 անգամ ասեցի, որ մեր նպատակը սոցիալական կոնկրետ խոցելի խմբերին։ Դրանք կլինեն ազգային փոքրամասնություններ, դրանք կլինեն կանայք, դրանք կլինեն երեխաներ, դրանք կլինեն հաշմանդամություն ունեցող։ Իսկ ինչու դրանք չեն կարող լինել քաղաքական գործիչներ։ Որովհետև քաղաքական գործիչները խոցելի խումբ չէ։ Բայց ինչու՞ միայն, եթե մենք ատելության խոսքը փորձում ենք կարգավորել, ինչու՞ միայն խոցելի խմբերի։ Որովհետև Հա։ Այո, բայց խոցելի զբաղմունք չի։ Խոցելի զբաղմունք է օրինակ իրավապաշտպանությունը, գուցե նաև լրագրությունը։ Քաղաքական գործիչը ժողովուրդ, նրա համարը, որպիսի գործիչները եւս խոցելի խումբ են։ Մենք տեսնում ենք սոցցանցերում ինչա կատարվում, չի կարելի այս դեպքում ուղղակի առանձնացնել։ Եվ ուրեմն մի օրինակ վերեմ Եվրոպական Պարլամենտում, Սարգիսյան, մի օրինակ վերեմ 2 տարի առաջ Եվրոպական Պարլամենտում մի կին բավականին հերանկարային քաղաքական գործիչ հրաժարվեց իր մանդատից, դրեց մանդատը, որովհետև տևական ժամանակ սոցիալական ցանցերում, Facebook սոցիալական ցանցերում ինքը դարձել էր ատելության կոչերի թիրախ։ Հիմա դա այդպես է, թե այդպես չէ։ Հիմա եթե աշխատանքային խմբի նպատակը խոցելի խմբերին է վերաբերելու, մենք արդեն կոնկրետ Բարգավաճ Հայաստանը պիտի քննարկի, թե ինչպես է քվեարկելու այդ աշխատը։ Մենք կարծում ենք, այստեղ նպատակը բացարձակապես այլ է, այստեղ նպատակը ընդհանրապես ապելության խոսքի կարգավորումն է օրենսդրորեն, որը վերաբերելու է բոլորին, ով կհայտնվի դրա թիրախում, ինչպես նաև fake news-ինը։ Խնդրում եմ այդ պարզաբանումը տվեք։ Տիկին Զոհրաբյան, քաղաքական գործիչները եւ մասնավորապես պատգամավորները ունեն պաշտպանության երաշխիքներ։ Անձեռմխելիությունը, պետական պաշտոններ զբաղեցնող անձանց վերաբերող օրենքները, մասնավորապես ազգային ժողովի պատգամավորի գործունեության երաշխիքների մասին օրենքները, եւ այս ամեն ինչը նրանց խոցելի չի դարձնում։ Իսկ եթե ես չգիտեմ, ձեր համար ազգային փոքրամասնությունները խոցելի խումբ են, կանայք խոցելի խումբ են Հայաստան, դե ուրեմն քննարկեք եւ որոշեք ինչպես եք վերաբերվում այս խմբի ստեղծմանը։